استانسین آخانجی گرهاي توپين آتين تو کانجی گرهاي بولر مياته مازمانو بيديه کورکين شتوند آخانجی گرهاي بولر مياته مازمانو بيديه کورکين شتوند. Սիրված երկերագործ աշխարհի գլխավոր հովանավորն է բլոտի ֆեդերացիան, որը 2008 թվականի հունիսին Երևանի շախմատի տանը կազմակերպում է բլոտի երրորդ առաջնությունը 1.200.000 դրամ մրցանակային ֆոնդով։ Առաջնությանը կարող են մասնակցել բոլոր նրանք, ովքեր կհավաքեն բլոտի 300 խաղակարդ։ Բլոտ ամենասիրված խաղը Հայաստանում։ Բլոտի ֆեդերացիան 2008 թվականի հունիս ամսին շախմատի տանը կազմակերպում է բլոտի երրորդ առաջնությունը։ Մրցանակային ֆոնդը 1.200.000 դրամ։ Հավաքելով բլոտի 300 խաղակարդ կարող եք մասնակցել առաջնությանը։ Մասնակցության կարգին և պայմաններին ծանոթանալու համար դիմել Մաշտոցի 18 կամ զանգահարել 53 11 57 հեռախոսահամարով։ Բլոտ. Ամենասիրված խաղը Հայաստանում։ Սիրված երկրագործաշարի հովանավորն է Մոսկովյան Լեբո Սուրճը։ Լեբո երեք աշխարհամասերի սուրճ։ Լեբո, էկզոտիկա Ամերիկի, դիխանիե Աֆրիկի, մագիա Ազիայի, կոֆե իզ լուչշիխ կոֆեյնիխ ռեգիոնով միրա։ Լեբո, կոֆե տրիխ կոնտինենտով։ Սիրված երկրագործաշարի հովանավորն է Լիաննա Հարսանյաց համալիրը։ Լիաննա, իդեալական վայր ձեր հանդիսությունների համար։ Լիաննա Հարսանյաց համալիր, հաճելի միջավայր ստեղծող հարմարավետ բար։ Հարսանյաց գեսների և աքսեսուարների նորաձև ու նրբաճաշակ հավաքածու։ Բարձահարդարի, դիմահարդարի, մանիկյուրի և մերսման բարձրագաղ ծառայություններ առաջարկող գեղեցկության սրահ։ Եվ վերջապես հանդեսությունների երկու սրահ, հարմարավետ, լուսավոր, օդափողի համակարգով շքեղ կահավորված։ Բազմազան ու համեղ խոհանոց, որակյալ երաժշտություն։ Լիաննա Հարսանյաց համալիր, իդեալական վայր, իդեալական միջոցառումների համար։ Սիրելի Արմինե, ես կարծում եմ ուզում եմ հարցս ուղղել քեզ։ Ուրեմն 1989 թվականին, երբ դու ընդամենը 14 տարեկան էիր, հեռուստատեսային ֆիլմերի Երևան ստուդիան մի ֆիլմ նկարեց քո մասին։ Այդ ֆիլմը այդ տարիներին շատ հաճախ ունեմ ցուցադրվում էր հեռուստատեսությամբ։ Այդ տարիներին դու շատ ճանաչված էիր և քեզ հրավիրում էին մասնակցելու տարբեր պատասխանատու համերգների։ Դու իհարկե զարմանալի հայ աղջիկը, որը տիրապետում է Զուռնա Դուդուկ և այլն, դա մեզանում այնքան հաճախ չի պատահում։ Ուրեմն, բայց 91 թվականից հետո սկսեցին քո մասին ավելի քիչ խոսել։ Եվ հետո պարզվեց, որ դու մեկնել ես մշտական բնակության Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Իհարկե, այսօր ուրախությամբ կարող եմ ասել, որ դու մշտապես վերադարձել ես արդեն Երևան, քո հայրենիքը։ Բայց, սիրելի Արմինե, եթե այդտեղ գաղտնիքներ չկան, խնդրում եմ պատմես, թե ինչպես եղավ, որ մեկնեցիր Ամերիկայի Միացյալ Նահանգներ և ինչպես եղավ, որ վերադարձար։ Ես 91 թվականին հրավերքով մեկնեցի Ամերիկա, Լոս Անջելոս, մասնակցելու մի քանի համերգների և այնտեղ մի քիչ երկար ժամանակ մնալով զգացի, որ իմ ծավալումը ավելի շատ կլինի և սկսեցի զբաղվել իմ աշխատանքով, արվեստով, երաժշտությամբ և այդպես։ Դու ասա, որ այդ տարիներին մեզ մոտ այնքան երաժշտական վիճակ չէր, չնայած դա չի պատճառ եղել, որ այստեղից իմ գնալը ստեի այդ մութ տարիներն են եղել պատճառ, ուղղակի զգացի, որ այնտեղ ավելի լավ է ինձ համար իմ գործով զբաղվելը և չնայած կարոտը միշտ կանչել է, զգացողությունը միշտ եղել է իմ մեջ և միշտ էլ մտածել եմ, որ այսօր թե վաղ անպայման պետք է երադառնամ իմ հայրենիքը, իմ տունը և այդպես էլ եղավ։ Ի դեպ ասեմ, սիրելի Արմինե, ուրեմն այդ տարիներին, մեր ժողովրդին ասեմ, որ դու այդ տարիներին, այսինքն համեմատաբար վերջեր ես, Հոլիվուդում նկարահանվել է մի ֆիլմ, որը կոչվում է Մանուշակագույն Սիրտը, և այդ ֆիլմում դու ուրեմն դուդուկ ես նվագել,
Այդ ֆիլմը դեռ ըմն չի ցուցադրվել էկրանին եւ կարծում եմ երբ որ սկսեմ ցուցադրել եւ հասնի մեզ մոտ Հայաստան, մեր ժողովուրդը շատ ուրախանա, որովհետեւ այնքան հաջող չի պատահում որ այդ Հոլիվուդյան ֆիլմերը ըմն ֆիլմերում նվագում են մեր հայերը։ Իհարկե այսօր մեր սիրելի վարպետը Ջիվան Գասպարյանը արդեն սովորեցել է բոլորին, որ պետք է այդ ֆիլմերում անպայման դուդուկ հնչի, բայց սա էլ երևույթ է, երբ հայ աղջիկը, դու, սիրելի Արմինե, ուրեմն քո դուդուկը հնչեցրել ես այդ ֆիլմում։ Իսկ ինչպես եղավ, որ վերադարձար, այդ մասին էլ երկու խոսք եթե կարելի է։ Վերադառնալու պատճառը կարոտն է եղել, իմ ընտանիքը, բոլորս ծնողները բոլոր այստեղ են ապրում եւ արդեն այդ կարոտի զգացումը յետ բերեց եւ շատ ուրախ եմ, որ այսօր Հայաստանը մեր հայրենիքը տեսնում եմ այսպիսի ծաղկում վիճակում եւ ժողովրդի վիճակ այսպես բարելավվում է գնալու եւ հույսով եմ, որ ավելի լավ կլինի։ Աստված տա, Աստված տա։ Դե ինչ ելի Արմենը, իսկ հիմա ինչ կներկայացնես մեր ժողովրդին։ Հիմա զուռնայով կկատարեմ Արի եղանակ Շուշան։ Thank you.
Հարգելի գուսանսեթրակ, սիրելի Արմինե, մեր այսօրվա հաղորդումը մոտենում է ավարտին։ Ես շնորհակալություն եմ հայտնում, որ եկաք, որ միասին մի երեկո անցկացրեցինք մեր ժողովրդին, փորձեցինք իրենց առօրյա հոգսերից կտրել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև մեր հովանավորների կողմից, մեր հաղորդաշարի գլխավոր հովանավոր Բլոտի Ֆեդերացիայի կողմից, ուզում եմ ձեզ հանձնել այս հրաշալի նվերները։ Մեր ժողովրդին ասեմ, որ Բլոթի Ֆեդերացիան 2008 թվականի հունիս ամսին Երևանի շախմատի տանը կազմակերպում է Բլոթի երրորդ առաջնությունը 1.200.000 դրամ մրցանակային ֆոնդով, և այդ առաջնությանը կարող են մասնակցել բոլոր նրանք, ովքեր կհավաքեն և կներկայացնեն Բլոթի 300 խաղակարդ։ Բլոթ ամենասիրված խաղը Հայաստանում։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Բլոթի Ֆեդերացիան։ Հարգելի հյուրեր, թույլ տվեք ձեզ հանձնել նաև մեր հաղորդաշարի հովանավոր, մոսկովյան Լեբո ընկերության հայաստանյան ներկայացուցիչի կողմից այս հրաշալի նվերները՝ սուրճի, թեյի և կակաոյի տեսականի այստեղ։ Իդեպ ասեմ մեր ժողովրդին, որ Լեբո ընկերության համար ամենաառաջին և ամենակարևոր հարցը դա որակն է, արտադրվող և ներկայացվող արտադրանքի որակը։ Դրանում իհարկե համոզվել են բոլոր նրանք, ովքեր մինչ օրս օգտագործել են Լեբո սուրճը, նաև Լեբոյի կողմից ներկայացվող անգլիական այս հրաշալի մոնարխ թեյը։ Բայց ասեմ նաև, որ Լեբո ընկերությունը ներկայացնում է նաև բոնի կակաոն, այս բարձրորակ կակաոն, որը արտադրվում է Եվրոպայում ամենահայտնի և ամենահզոր, այսինքն կակաոյի փոշի արտադրող ամենահզոր և ամենահայտնի ընկերության, հոլանդական սկանդինավ ֆիրմայի կողմից։ Հաղորդման հովանավոր Լեբո Սուրճ։ Իսկ այս գեղեցիկ նվերները ուզում եմ ձեզ հանձնել այս հրաշալի համալիրի, Լիաննա Արսենյաց համալիրի տնօրինության կողմից, ու նաև ուզում եմ ձեզ ասել, որ եթե կլինեն առիթներ, հանդիսություններ, ապա առանց երկմտելու միայն այստեղ ենք անելու, որովհետև թե տնօրինությունը, թե աշխատակազմը, ամեն ինչ անում են, իրոք դրանք լոկ խոսքեր չեն, ամեն ինչ անում են, որպեսզի այստեղ անցկացվող միջոցառումները անցնեն ամենաբարձր մակարդակով և անթերի, մի խոսքով իդեալական։ Հաղորդման հովանավոր Լիաննա Հարսանյաց համալիր։ Հարգելի Արթուր, ես սկզբից ասեցի, որ շատ շնորհակալ եմ Արթուր ջան, հատկապես քեզանից, այս գեղեցիկ լավ մուզիկանտներից, մեր նվագողներից, որտեղ առանց պարապելու միանգամից եկել եմ, կենթանի երգել եմ ու ինձ նվագակցել են։ Շատ շնորհակալություն ձեզ տղաների։ Ես շատ տեղեր եմ եղել, բայց այսպիսի հրաշալի համալիր չեմ տեսել։ Իդեպ հարգելի կուսանասն, երկու խոսք ասեմ, ներողություն, այս օրին լրանում է ձեր 70-ամյակը, ես մեր ժողովրդին չասացի այդ մասին, և եթե այդ արարողությունը որոշեք անպայման մեծ մասշտաբներով նշել, ուրեմն միայն այստեղ։ Մեծ սիրով, որտեղից բացի ուրիշտեղ չեմ էլ գտնում ես գնալու, որտեղ ինձ շատ դուր եկավ, առաջ անգամն եմ եկել, իմ ճանապարհի վրա է, հոկտեմբերյան գնում գալիս եմ, բայց չեմ տեսել այսպիսի համալիր կա։ Արթուր ջան, երբ Ամերիկայում էի, ես միշտ դիտում էի ձեր այս հաղորդաշարը և շատ հաճելի է, ասեմ, իր այսպես ասած մակարդակով, թե որակով, և հիմա ավելի հաճելի է, առավելևս որ գտնվում եմ ձեր հաղորդաշարին, և շատ շնորհակալ եմ հրավերի համար, նաև ասեմ, որ այս գեղեցիկ նվերների, հովանավորների նվերների, և ցանկանում եմ ձեր անխափան եթեր կանաչ, այսպես ասած, թող ամեն ինչ կանաչ լինի։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, սիրելի Արմինե, որ դու բարձր ես պահում մեր ազգի պատիվը, մեր ժողովրդական, մեր ազգային նվագարանները ամենտեղ ամենուր հնչեցնելով և բարձր մակարդակով հնչեցնելով։ Իսկ այսօրվա հաղորդման ավարտին, սիրելի Գուսան, ուզում եմ կատարել ձեր լավագույն երգերից մեկը, դու գնում ես «Բարով գնաս» երգը, որը շատ սիրված երգ է մեզանում, մեր Հայաստանում, մեր Երևանում, և այդ երգով էլ ավարտենք այսօրվա մեր հաղորդումը։